Գարեգին Մեդիահաբ։ Պարոն Քոչարյան, դուք ասացիք, որ դժվար թե հակասություններ ու լուրջ հակասություններ ունեցող ընդդիմադիր քաղաքական ուժերը կարողանան դաշինքով հանդես գալ ընտրություններին, բայց որպես ընդդիմադիր քաղաքական ուժի ղեկավար, արդյոք դուք պատրաստ եք քայլ անել, որ գոնե ընդդիմադիր ուժերը իրար դեմ չպայքարեն, այսինքն դաշինք կազմելու խնդիր եթե անգամ չկա, այս պահին տպավորություն է, որ ընդդիմությունը պայքարում է իրարից ձայներ տանելու ուղղությամբ։ Մի քաղաքական ուժը մյուսից թե ձայներ է տանում և թե դաշինքում ներգրավված անձինք են հայտնվում մի ուժից մյուս ուժի ցուցակում։ Այս պարագայում ոչ միայն քայլ չի արվում չկողմնորոշված մարդկանց դեպի ընդդիմություն բերելու կամ ՔՊ-ից ձայներ բերելու, այլ կարծես ընդդիմությունը ուղղակի այդ տոկոսային հարաբերակցությունը փորձում է ի օգուտ իրեն տանել։ Այս առումով դուք որևէ քայլ անելու եք։ Լավ, իսկ դուք չեք նկատել, որ մենք նույնիսկ նման կարգի հրաձգությունների ներընդդիմադիր, մենք երբեք նախաձեռնող չենք եղել, մենք չենք սկսել։ Եթե ինչ-որ մի բան արել ենք, ապա միշտ պաշտպանվողի դիրքերից ենք դա արել։ Մենք ինքներս չենք նախաձեռնել նման բաներ։ Եվ ես հատուկ իմ նաև ներածական խոսքում դա շեշտեցի, որ այդպիսի պայմաններ կան։ Եվ տվյալ դեպքում ես չեմ կարող խոսալ այլ քաղաքական ուժերի անունից, բայց կոնկրետ իմ անունից, այո, մենք փորձում ենք այդ դաշտը ձևավորել։ Եթե հիշում եք, հիմա նույնիսկ մեր Իշխան Զաքարյանը, կներեք, հա, Իշխան Սաղաթելյանը նախաձեռնություն է 5 կետից բերել եւ որով փորձում է բանակցել եւ գտնել տարբերակներ հենց այդ հարցը լուծելու համար։ Մենք փորձելու այդ թեմայի մեջ ամենից, ոնց ասեմ, պասիվը ես եմ այդ թեմայի մեջ էլի, եւ երևի նկատել եք, ամենից շատ հարձակումները իմ վրա է կատարվում։ Ես հասկանում եմ նաև ինչի համար է սա կատարվում, բայց տվյալ դեպքում ձեր թեմայի զոհն եմ ես, ոչ թե ձեր թեմայի հերոսը, էլի, կամ զոհ կամ հերոս, չգիտեմ, ոնց ուզում եք մեկնաբանեք։ Մի հատ էլ, հա, եթե սուրճ։ Հիմա սա է պատկերը։ Այո, պետք է փորձենք անել։ Չեմ կարծում, որ դա հնարավոր է 100%-անոց արդյունքի բերել, բայց շեշտակի մեղմացնել այդ երևույթը, այո, կարող ենք։ Այս ամենին, այսինքն, այլընտրանք կա, ու դուք այդ այլընտրանքը։ Այո, մենք նաև ներսում ենք քննարկել։ Այո, այո, մենք ներսում ենք նաև քննարկել, ինչքան տվյալ դեպքում քիչ լինի, ասես, ընդդիմադիր միավորների միջև հրաձգությունը, ասես, փոխադարձ, այնքան լավ է լինելու ընդհանուր արդյունքը։ Եվ մեր մոտ նաև, գիտեք, մի խնդիր կա, ընտրությունների ժամանակ քաղաքական միավորները փորձում են, ասենց, կամ մտածում են, որ կարող են բոլոր շերտերից ինչ որ ձայներ կորցնել։ Դժվար է, դու պետք է հստակ քո էլեկտորատի բնութագիրը ունենաս եւ հասկանաս, որ քո տեսակը, քո անցած ճանապարհը, քո ծրագրերը ավելի շատ էլեկտորատի որ զանգվածին կարող են հրապուրել։ Այդ դեպքում նաև ասես ինստիտուցիոնալ, ավելի մասնագիտական առումով հնարավոր է տարանջատել իրարից։ Մենք փորձում ենք նաև դա անել այսօր։ Ես հասկանում եմ, որ Նիկոլ Փաշինյան պաշտող մարդկանցից մենք մեկ ձայն չենք բերելու այստեղ։ Չի լինելու։ Եվ անիմաստ է աշխատել այդ հատվածի վրա։ Ու եւ այլ, եւ այլ։ Հասկացաք, չի։ Նաև միավորում է ընդդիմադիր դաշտը, գիտեք, այն հանգամանքը, որ իսկապես Նիկոլ Փաշինյանը ինչ է անում, ինքը համարեց, որ ինքը այն մարդն է, որը կարող է կապիտալ վերանորոգում անել հայ ժողովրդին։ Երևի համարում է, որ բանը Քրիստոսի զապասկեն ա, թե ինչ է, չգիտեմ, բայց նման մի բան եմ ես տեսնում։ Ասենց կապրեմոնտ է անում հայ ժողովրդին, էլ ինքնություն փոխենք, էս անենք, այն անենք եւ այլ եւ այլ։ Հիմա սա այն հարցն է, որը բավական լայն համագործակցության իսկապես դաշտ է բացում ուրիշների համար, որովհետև Հայաստանի պատմության մեջ ոչ մեկը, նորագույն պատմության մեջ, ոչ մեկը նման նախաձեռնություններով հանդես չի եկել։ Եվ չեմ կարծում, որ սա այս նախաձեռնությունը ժողովրդի աջակցություն ունի։ Հաստատ չունի։ Ես չեմ կարծում, որ պատմական եւ պատմական Հայաստանը այսօրվա Հայաստանի շարունակությունն է, օրգանիկ շարունակությունն է, եւ փորձում ես կիսել, ստիպված իմ նմանները այսպիսի նկար են դնում։